Բարև ձեզ, այսօր խոսելու ենք ատամի սեպաձև դեֆեկտի մասին։ Անցյալ հաղորդման ընթացքում խոսեցինք ֆիզիկային կարիեսի մասին և նշեցինք, որ հաճախ և բուժառուները և բժիշկ ստոմատոլոգները շփոթում են ֆիզիկային կարիեսը սեպաձև դեֆեկտի հետ։ Այդ իսկ պատճառով այսօր կծանոթանանք սեպաձև դեֆեկտին, որպեսզի հասկանանք, թե ինչ է ատամի սեպաձև դեֆեկտը։ Ատամի սեպաձև դեֆեկտը դա ատամի հյուսվածքի ոչ կարիոզ ախտահարում է։ Ի տարբերություն ֆիզիկային կարիեսի, ատամի էմալը գույնը շատ չի փոխում այս պարագայում։ Ատամի սեպաձև դեֆեկտը, ինչպես եւ ֆիզիկային կարիեսը, տեղակայված է ատամի վզիկի վրա եւ ունի սեպի տեսք, այդ իսկ պատճառով կոչվում է սեպաձև դեֆեկտ։ Եթե որպես ֆիզիկային կարիեսի առաջացման պատճառ նշում ենք բերանի խորոչի վատի հիգիենա, ապա սեպաձև դեֆեկտի ժամանակ բերանի խորոչի հիգիենա կարող է լինել լավը, նույնիսկ չափից ավելի լավը։ Բուժառուները այս ժամանակ հաճախ են մաքրում իրենց ատամները, բայց սխալ են մաքրում։ Մաքրում են ոչ թե վերևից ներքև, լնդից դեպի էմալը, ինչպես բազմաթիվ անգամ ասվել է, այլ մաքրում են հորիզոնական շարժումներով աջ ձախ և վնասում են էմալը վզիկի շրջանում։ Մաև օգտագործում են կոշտ խոզանակներ, այդ իսկ պատճառով խորթ է տրվում օգտագործել միջին կոշտության խոզանակներ։ Այդ չափից ավելի մաքրելու մասին վկայում են նաև այն փաստերը, որ հիմնականում աչլիկների մոտ սեպաձև դեֆեկտներ լինում են բերանի խորոչի ձախ հատվածում, իսկ ձախլիկների մոտ աջ հատվածում։ Այսինքն ուժը ճնշումը այդ շրջանում ավելի շատ է, այդ իսկ պատճառով մաշվում է էմալի ֆիզիկային հատվածը։ Սակայն, որպես սեպաձև դեֆեկտի հիմնական առաջացման պատճառ կարող ենք նշել նաև սխալ կծվածքը։ Սխալ կծվածքի պարագայում ճնշումը հավասարաչափ չի բաշխում ատամների վրա, եւ այն ատամները, որոնց վրա առավել շատ է ընկնում ծամելու ժամանակ ճնշումը, ավելի հաճախ են ախտահարվում եւ ավելի հաճախ է այդ ատամներում առաջանում սեպաձև դեֆեկտ։ Հիմնականում դրանք ժանիքներն են եւ փոքր ծամիճ ատամները։ Ատամների սեպաձև դեֆեկտների առաջացման պատճառ կարող են հանդիսանալ նաև ընդհանուր հիվանդությունները։ Եթե բուժառուն ունի վահանաձև կեղծի խնդիր, եթե ունի արեստամոքսային տրակտի խնդիր կամ ունի նյարդային խնդիրներ, ապա այս բուժառուների մոտ հաճախ կհանդիպենք ատամների սեպաձև դեֆեկտներ։ Ինչից են բողոքում բուժառուները սեպաձև դեֆեկտի ժամանակ։ Դե հիմնական գանգատը իհարկե գերզգայուն ատամներն են։ Բուժառուները չեն կարողանում օգտագործել տաք սառը ըմպելիքներ, ինչպես նաև չեն կարողանում օգտագործել թթու և քաղցր սնունդ։ Եվ հիմնականում դիմում են բժիշկ ստոմատոլոգին հենց ատամների գերզգայունության պատճառով։ Սեպաձև դեֆեկտը կարող է նաև հանկարծակի հայտնաբերել բժիշկ ստոմատոլոգը բերանի խորոչի հիգիենա կատարելիս։ Եթե սեպաձև դեֆեկտները փոքր են, ապա պլոմբավորման կարիք հիմնականում չի լինում։ Բուժառուներին սովորեցնում ենք ատամների մաքրման ճիշտ տեխնիկան, օգնում ենք ընտրել միջին կոշտության խոզանակ և ճիշտ ատամի մածուկ, այսինքն գերիզգայուն ատամների համար նախատեսված մածուկ։ Եթե պատճառը սխալ կծվածքն է, ապա բուժառուին ուղղում ենք բժիշկ օրտոդոնտի մոտ, որը գեր կոնտակտներն է շտկում, որից հետո խնդիրը կարող է վերանալ ճիշտ հիգիենայի պարագայում իհարկե։ Եթե պատճառը վահանաձև կեղծի խնդիրն է, ապա կամ ուրիշ հիվանդություն, ապա բուժում ենք նախ եւ առաջ տվյալ հիվանդությունը։ Եթե դեֆեկտը արդեն բավականին մեծ է, ապա իհարկե պետք է կատարել պլոմբավորում։ Պլոմբավորումը կատարելուց անհրաժեշտ է ատամը իզոլացնել թքից, լիարժեք իզոլացնել թքից և օգտագործել հատուկ պլոմբանյութեր, որոնք աշխատեն ֆիզիկային շրջանում։ Այսօր այսքանը, եղեք առողջ և հետևեք ձեր ատամներին։